Մեկնարկել են ամառային արձակուրդները։ Որտեղ եք պատրաստվում հանգստանալ եւ որքան գումար եք նախատեսում ծախսել։ Կարող է գնամ բան, Բաթումի գնամ։ Իմ եղբորս ընտանիքի հետ։ Չէ, դեռ չեմ որոշել։ Հələ դեռ չենք որոշել։ Անպայման, Դիլիջան։ Հա, ես գնում եմ իմ ծննդավայրը Շամշադի։ Ազիզ ջան, ես այնտեղ տենց ծախսելու բան էլ չունեմ։ Մի տենց 100,000-ի կարգի 15 օրվա համար։ Բայց այնտեղ ամեն ինչ կա, էլի, բա հարազատներ ունեմ։ Չգիտեմ ճիշտն ասած։ Շատ քիչ, 1 միլիոնի չափ։ Արդեն գնացել եմ Եգիպտոսում, ընտանիքով եմ գնացել երեխաներիս հետ, մոտավորապես գնալ գալը մեր վրա նստեց 600,000 դրամ, էքսկլյուզիվ, ամեն ինչով գոհ եմ շատ։ Ճիշտ է, Վրաստան էինք միշտ գնում հանգստի, բայց տեսնելով այնտեղի պայմանները, ծովի մաքրությունը եւ այլն, նախընտրեցինք այս անգամ Եգիպտոս։ Իհարկե շատ կուզեմ, Հայաստանից լավ տեղ չկա Հայաստանում հանգստանալ, բայց գները ցավոք սրտի շատ թանկ է։ Դեռ չեմ որոշել, չեմ կարող ասել, հավանաբար Սյունյաց մարզ։ Հաստատ ավելի շատ է տրամադրվում գումար, քան ավելի արտերկիր մեկնելու հանգստի ժամանակ։ Դեռ չեմ որոշել։ Երևի Հայաստանի մեջ դուրս չեմ գնա։ Դեռ մի չենք կրնար գոր երթալ այլևս, ոսս ենք։ Հանգստի չենք մեկնելու, սանատորիա, Արզնի։ Մի 200,000։ Հա, այն ամենաէժանանոց տեղն եմ գնում։ Ճիշտ ասած, երբևէ ոչ մի տեղ չեմ գնում հանգստի, որտեվ տարիքս մեծ է, այդքան էլ լավ չեմ զգում առողջականով։ Հանգստանում եմ տանը իմ թոռնիկների հետ։ Բա ոնց, մեկնում եմ։ Մեր մոտ լավ է հանգստան։ Մեր տանը այնքան լավ տեղ է, քանակ եք։ Այս տարի երևի չէ։ Թոռներս են գալու, մի ամիս, երկու ամիս մնալու են, ոնց թողեն գնանք։ Նայած որտեղ ոնց։ Տարբեր տեղեր, տարբեր ծախսեր ա գնում։ Ну вот я здесь приехала отдыхать, из Гюмри приехала. Хорошо, но Гюмри лучше. Մեկնում ենք տարբեր տեղեր, տարբեր տեղեր։ Նայած որտեղ ենք գնում, ինչ ենք անում։ Ես չէ, աղջիկ ջան, ոչ մի տեղ էլ չեմ գնում։ Ես սիրում եմ Հայաստանը, դրսից եկել եմ, ստեղ եմ վայելում։ Ամսական մի 300 դոլար ծախսում ենք։